Այսօր մեզ համար շարունակում է մեծ խնդիր լինել հավաքույթները, սա մեծ խնդիր է։ Մեկից մոտ պայք չի լսում։ Յուրաքանչյուրիս գործողությամբ կարող են փրկվել կյանքեր և յուրաքանչյուրիս անգործությամբ կարող են արձանագրվել մահեր։ Խնդիր է նաև իհարկե հարսանյաց հանդեսները, արգելքով չէ միայն, որ պիտի մենք կարողանանք հաղթահարել սա։ Մեզ պետք է հանրային բարձր գիտակցություն և այդ գիտակցության սերմանումը կախված է յուրաքանչյուրիցը։ Սա Սուրեն Պապիկյանի ձայնն է, այն Պապիկյանի, ով Փաշինյանի կողքին կանգնած այս սրտաճմլիկ տեքստներ արտաբերում և կորոնավարակի տարածման առումով հարսանյաց արարողություններ անցկացնելը խնդիր էր համարում։ Մարդ, ով 3 տարի առաջ կերազեր ճոխ և օլիգարխիկ հաճույքներին համարժեք հարսանիք ունենալու մասին։ Մարդ, ում քաղաքական թիմի ու այդ թիմի առաջնորդի չկշռադատված խայտառակ հակասական ու քաոտիկ գործողությունների հետևանքով մեր երկրի գլխին պատերազմ բերվեց, հազարավոր տղաներ դրվեցին հողի տակ, իսկ նրանց զգալի մասը զրկվեց հարսանիք ունենալու հնարավորությունից։ Նրանց մեծ մասն անգամ չէր էլ հասցրել սիրահարվել և զգալ կյանքի քաղցրությունը։ Եվ ահա, իմ հիշատակած այդ անձնավորությունը իր քաղաքական թիմի անդամներն ու իրենց հրահանգավորող ղեկավարը շաբաթ օրը մասնակցել են հարսանիքի։ Հարսանիք, որն իր ճոխությամբ չէր զիջում։ Տիկին Մարուկյան, մի վարկյան ներողություն եմ խնդրում, ուրեմն դահլիճից դուրս կհանեմ, եթե ձեն եղավ դահլիճից։ Լռություն դահլիճում կատարյալ։ Տիկին Մարուկյան, շարունակեք։ Լռություն։ Հարսանիք, որն իր ճոխությամբ չէր զիջում կամ գուցե նույնիսկ գերազանցում էր նախկին իշխանությունների ժամանակ պաշտոնյաների կողմից կազմակերպվող նման օրինակ միջոցառումներին, հարսանիք, որն արվում էր այն նույն ժամանակ, երբ Ադրբեջանը մտել է Հայաստանի ինքնիշխան տարածք ու ամիսներով դուրս չի գալիս, հարսանիք, որն իրականացվում է ժամանցի վայրեր առանց պատվաստման QR կոդի կամ ՊՇՌ բացասական թեստի մուտք գործելու առողջապահության նախարարի չտրամաբանված արգելքի պայմաններում։ Հետաքրքիր է, թե իշխանական այս միջոցառման հյուրերից քանիսից է պահանջվել ներկայացնել այդ փաստաթղթերը։ Եվ ի վերջո հարսանիք, որից կոռուպցիոն ռիսկի առերևույթ կասկածներ են առաջանում և որի վերաբերյալ ծպտուն անգամ չեն հանում, իբրև թե հակակոռուպցիոն խնդիրներով տոգորվող, օտարերկրյա ֆինանսավորմամբ դայլայլող հասարակական կազմակերպությունները։ Կոռուպցիոն հերթական ռիսկի մասին ծպտուն չի հանի նաև ԿՊ-ի ներկայացրած MIP թեկնածուն, ինչպես որ խուսափողական պատասխան տվեց Վիվարոյի սեփականատիրոջ հետ, ահա այստեղ նստած Ալեն Սիմոնյանի և մյուս պատգամավորների Միկոնոսյան զվարճանքների և Ալեն Սիմոնյանի եղբոր ընկերության կողմից ասֆալտապատման տենդերներ շահելու մասին իմ հնչեցրած հարցին։ Չի հանի, որովհետև նրան հենց դրա համար են նստեցնում այդ պաշտոնին։ Իդեպ, Քրիստինե Գրիգորյանը Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խմբի, ընդգծում եմ, կոռուպցիայի դեմ պայքարող պետությունների խմբի ԳՐԵԿՕ-ի ներկայացուցիչն է Հայաստանում, Զավեշտալի է։ Սիրելի հայրենակիցներ, իշխող ուժը խորհրդարանին է ներկայացրել մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին, ավելի ճիշտ այլ շենքում որոշվել է, թե ով է լինելու MIP թեկնածուն և հետո այդ թեկնածությունն ուղարկվել է ազգային ժողով ահա դահլիճի այս հատվածին դակելու։ Կկարողանա արդյոք Քրիստինե Գրիգորյանը լինել անաչառ, օբյեկտիվ, անկողմնակալ իր պաշտոնում։ Համոզված եմ, որ նրա համար սահմաններ են գծվել, նա համաձայնել է այդ սահմաններին, դրա համար էլ դարձել է թեկնածու, չհամաձայներ չէր դառնա։ Այդ սահմանները հնարավորություն են տալու մարդու իրավունքների պաշտպանին, այսպես ասած անշարժ թեմաներով լինել բոցաշունչ իրավապաշտպան, իսկ երբ հարցը վերաբերի կոնկրետ մարդու և իշխանության թեմային, ապա դառնալ համավոր հարց։ Փորձը ցույց է տալիս, որ Նիկոլ Փաշինյանը կադրային հարցերում առաջնորդվում է ուսապարկային տրամաբանությամբ, այսինքն պաշտոնների է նշանակում հլու, հնազանդ կամակատարների։
Փորձը ցույց է տալիս նաև, որ Նիկոլ Փաշինյանը չի ընդունում իշխանության ճյուղերի տարանջատման և հակակշռման սկզբունքը, փորձելով բռնապետություն ձևավորել, ինչն ամբոխավարության բնական շարունակությունն է։ Մարդու իրավունքների պաշտպանին հենց այդ տրամաբանությամբ են նշանակում։ Հարգելի քաղաքացիներ, մեր օրենսդրության համաձայն մարդու իրավունքների պաշտպան կարող է լինել հասարակության շրջանում բարձր հեղինակություն վայելող անձ։ Կան նաև այլ պահանջներ, բայց ես հատկապես այս կետն եմ առանձնացրել, քանզի ակնհայտ է, որ ԿՊ-ի առաջադրած թեկնածուն չի բավարարում այս պահանջին։ Քրիստինե Գրիգորյանը ոչ միայն հասարակության շրջանում բարձր կամ ցածր հեղինակություն է վայելում, այլ նա պարզապես անհայտ է հանրության լայն շրջանակներին։ Բացի այդ, մեզ հայտնի չեն հանրային հնչեղություն ունեցող գործընթացների և երևույթների վերաբերյալ MIP թեկնածուի տեսակետները։ Նա եղել է այս իշխանության թիմում և ծպտուն չի հանել այնպիսի ապօրինությունների և մեր երկրին լրջորեն վնասած երևույթների թեմայով, ինչպիսիք են իրավականի անվան տակ քաղաքական հետապնդումները, դատարանները շրջափակելու մասին Փաշինյանի հակասահմանադրական կոչերը, դիմընտրությունների արդյունքների խմբագրման իշխանական ապօրինի և աննախադեպ միջամտությունները, կալանքը որպես խափանման, որպես քաղաքական հակառակորդներին հետապնդելու գործիք կիրառելը, Հայաստանի տարածքները բանավոր փոխընդմամբ, Հայաստանի Հանրապետության օրենսդրության խախտմամբ թշնամուն հանձնելը և Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բնական իրավունքների ոտնահարելը։ Խորհրդարանական արտահերտ ընտրությունների ժամանակ վարչական և այլ տիպի ռեսուրսները ապօրինի կիրառելը։ Սահմանադրական դատարանն ապօրինաբար գրավելու քաղաքականությունը ՍԴ որոշ անդամների տերորի ենթարկելը։ Առանց մրցույթի և մեկ մարտակարարից գնումներ իրականացնելու պրակտիկայի ձևավորելը։ Իշխանավորների թանկարժեք ու չհիմնավորված ծախսերը պետական բյուջեի հաշվին։ Ներկայումս իշխանավոր դարձած երեկվա աղքատ հեղափոխականների արագ ու առերևույթ ապօրինի հարստացումը իշխանության և բիզնեսի գրեհիկ սերտաճման արդյունքում։ Քրեական ենթամշակույթի դեմ իբր պայքարող իշխանավորների կրիմինալի հետ սերտաճելը։ Ընտրակեղծիքների հիմնադիր տեխնոլոգին ԲԴԽ ղեկավար կարգելն ու գրպանային դատավորներ ունենալու քայլերը։ Դատարաններում գործերի բաշխման համակարգչային մեխանիզմների միտումնավոր ոչնչացումը, մեր երկրում իշխանությունների կողմից ատելության քարոզի ու հատկապես Ղարաբաղյան և հակաղարաբաղցիական և հակաղարաբաղյան քաղաքականություն իրականացնելը, խաղաղ հավաքների ժամանակ ոստիկանության կողմից քաղաքացիների նկատմամբ անհամաչափ ուժ կիրառելը։ Կորոնավիրուսային համաճարակի պայմաններում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կյանքի և առողջության պահպանման հարցում հանցավոր անգործություն դրսևորելը, ինչպես նաև պետության որոշ ֆունկցիաների չկատարումը, մասնավորապես կորոնավիրուսային թեստերի մասով։ Իշխանությունների կողմից իրենց քաղաքական ընդդիմախոսներին ազատ տեղաշարժի իրավունքի ձրկելը, այսպես կոչված սեկտը փակելու միջոցով։ Մեր երկրում քաղբանտարկյալների առկայությունը Արուշ Արուշանյան, Աշոտ Սիմոնյան, Նարեկ Մանթաշյան, Գառնիկ Իսագուլյան, Մամիկոն Ասլանյան, շարքը շարունակելի է։ Սրանք այն բոլոր խնդիրների մի մասն են, որոնք հանրային հնչեղություն ունեն և որոնց մասին մենք չգիտենք MIP թեկնածուի տեսակետները և հազիվ էլ իմանանք։ Եվ ամենակարևորի մասին, Նիկոլ Փաշինյանի իշխանության վարած ներքին ու արտաքին քաղաքականության արդյունքում Թշնամական Ադրբեջանը Թուրքիայի աջակցությամբ հնարավորություն ստացավ պատերազմ սկսել ու մեզանից խլել հազարավոր կյանքեր, Արցախի պետականությունը, տարածքները։ Ադրբեջանական զորքերն ապօրինաբար օկուպացրել են մեր տարածքների մի մասը, հիմա էլ Ալիևը Սևանն ու Երևանն է ուզում։ Ալիևի այս լկտիությունը հնարավոր է դարձել այս իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում։ Ու եթե Քրիստինե Գրիգորյանն այդ իշխանության թիմի անդամ է, ու համաձայնել է ԿՊ-ի առաջադրած թեկնածուն դառնալ, ապա նշանակում է, որ իր համար ընդունելի է այն ամենը, ինչին ականատես ենք դարձել 2018-ի մայիսից սկսած։ Իսկ դա նշանակում է, որ Գրիգորյանը կիսում է պատասխանատվությունն այս ազգային ողբերգության համար։ Դա նշանակում է նաև, որ Գրիգորյանը չի կարող լինել մարդու իրավունքների անաչառ, օբյեկտիվ, անկողմնակալ պաշտպան։